Աշխատակազմի կողմից քվեարկերտիկների թիվը ստացված 67, հանձնաժողովի կողմից մարված քվեարկերտիկների ընդհանուր թիվը 18, անվավեր քվեարկերտիկների թիվը 0, տեխնացուին կողմ քվեարկերտիկների թիվը 49, տեխնացուին դեմ քվեարկած քվեարկերտիկների թիվը 0, վավեր քվեարկերտիկների թիվը 49. Այսպիսով մեծամասնությամբ բացարձակ մեծամասնությամբ Երևանի քաղաքապետը ընտրվել Պարոն Անդրանիկ։ Զարգացման ծրագիրը դա հաստատում է Երևանի ավականին։ Մնացած գործառույթները ընթացիկը միշտ արդեն գործադիր է քաղաքապետանի աշխատակազմը կատարում մնացած։ Իսկ ավականին շուշով հետևում է իր հաստատված ծրագրին, որ գործընթացը զարգացման ծրագրով ուղղությամբ շեղում չկճուղում։ Իսկ որոշակի գլոբալ առումով ապահովություն կարելի ասել չեն կարող։ Այսքան չենք ակնկալում այն դեպքը, որ եթե որից մի բան տեսնենք, որ շեղում է այդ ծրագրից, ապայման մենք կարծենք։ Մտածում ենք, որ պարոն Մարկարյանը ամենաանհնարինը կանի Երևան քաղաքի համար, Երևան քաղաքը շատ խնդիրներ ունի, բայց ամեն դեպքում
տանի անհնարինը պարոն Մարտայանը, որպեսզի Երևան քաղաքի համար լինի լավ եւ բարեկեցիկ։